Փետրվարի 22-ն է։ Ժամը քանիսն է։ Ներեցեք, ժամը քանիսն է։ 5:15-ը։ Ժամը 5:15-ը պակաս։ Շատ հոյակապ լավ եղանակա։ Ես Իսահակյանն է, ծառի հետևը։ Ես էլ այգին է։ Դենանք ուր են գնալու այսօր։ Ես մետրոյի կայարանն է, հերիտասարդական։ Հետևի կողմից մուտքը չի։ Ես են նորակառույցն է։ Ինչ նման է Հյուսիսային պողոտայի շենքին։ Երևի նոր հայկական ոչի շենքերն են, հա՞։ Ես են ձերքերն են Իտալիայից, որ ավարկել էին։ Ստեղաները ճիշտ գործի են, այսօր դաշ չկա, կիրակի է։ Սենց շենքն է էլի, ստեղաք սենց փոքր ուտել խմելու, ինիջալես համող խոհանոցով։ Սեր մետրոյի կայարանն է, հատ էլ ստեղ այն չուր կավի։ Իսահակյան փողոցն է։ Դեպի Աբովյան է գնում։ Ես հին շենքը։ Ես էլ էլի Դևեն համսը։ Չնայած փետրվարի, հասկանում ենք, որ գարուն է եկել արդեն։ Սահակյան փողոցն է, էլի։ Սոնելիք, ես հիկը կոսմետիկ, չէ, ես ներկել են էլի, սիրեմ։ Ես էլ բոսինի, ես մետրոյի կանգարը, այսը։ Ես մասնում կսերոքները շատ են, այկ էլի, որտև
ուսանողություն անցնում ստեղով։ Այսօր ուղղակի Կիրակի է, քիչ մարդ է, ստեղ շատ մեծ ոսկ է ապրում միշտ։ Привет, Левчин. Салюван. Ամերիկյան համասարանը, ես էլ Մարշալ Բաղրամյան փողոցով գնում ենք, ներկած շենքեր ստեղել կան, շուրտուր ես պատուանից է նկարել, ամուն դպրոցներ, ես էլ երկատ, Հաչկի վրա սխնիտ է նուջատվիտ։ Ես էլ խաչմերուկն է, որբելի հետ, Կիևյան։
continent. Supermarket sauce.